Հայաստանի պաուերլիֆտինգի ֆեդերացիան իր գոյության 35 տարիների ընթացքում մշտապես ձգտել է կայուն հաղթանակների, աշխարհում և Եվրոպայում Հայաստանի Հանրապետությունը ներկայացնելով լավագույնս, հնչեցնելով Հայաստանի Հանրապետության պետական օրհներգն ու ծածանելով հայոց եռագույնը։ Հայաստանի պաուերլիֆտինգի ֆեդերացիան անդավաճան է իր «Այսօրվա մարզիկը վաղվա զինվորն է» կարգախոսին։ Ուժեղանում են մարզիկները, ուժեղանում է վաղվա զինվորը, ուժեղանում է հայոց բանակն ու հայրենիքը։ Հայաստանի պաուերլիֆտինգի ֆեդերացիան հայոց պատմության քաջարի էջերի կրողն ու շարունակողն է։ Մեր մարզական մրցահարթակն էլ մեր մարտադաշտն է։ Բայց եթե պետք լինի, մենք քո զինվորն ենք, հայրենիք։ Այս տարի 2025 թվականի մայիսի 28-ին Արագածոտնի մարզի Ապարան համայնքում, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության ողջ տարածքում տոնում ենք Սարդարապատի, Ապարանի և Ղարաքիլիսայի մատույցներում հայոց հաղթանակի 107 ամյակը։ Հայաստանի պաուերլիֆտինգի ֆեդերացիան անմասն չի մնում այս տոնակատարություններից։ 2025 թվականի մայիսի 28-ին ժամը 10:00-ից սպասում ենք ձեզ Ապարան համայնքում ֆեդերացիայի տաղավարում միասին տոնելու Ապարանի հաղթանակի 107 ամյակը։ Մեր տաղավարում ձեզ կդիմավորեն Հայաստանի պաուերլիֆտինգի ֆեդերացիայի աշխարհի և Եվրոպայի չեմպիոններն ու ռեկորդակիրները, ոսկե մեդալակիրներն ու գավաթակիրները, կլինեն աննախադեպ ռեկորդների սահմանում, ականատես կլինենք Հայաստանի պաուերլիֆտինգի ֆեդերացիայի պարալիմպիկ մարզիկ Գևորգ Աֆրիկյանի բզի վրա կատարվելիք ռեկորդին։ Ապարանը ուժեղների քաղաք է, և վստահ ենք, որ շատերը կուզենան իրենց ուժերը չափել մեր մրցահարթակում և առաջարկում ենք հետաքրքիր շոու, որտեղ պայքարի արդյունքում կունենանք մրցանակներ, մեդալների, մարզահագուստի և այլ անակնկալների տեսքով։ Հաղթանակը հաղթանակ է, պատերազմում թե մրցասպարեզում։ Շնորհավոր տոնդ, Ապարան։ Ռեժիսոր Զեփյուռ Սարդարյան և Լևոն Գյուլազյան, Լև Պրոդաքշն, հատուկ Ապարանի հերոսամարտի 107 ամյակի համար։